компании «Ташир». Все грани бизнеса. Օրակներ հատվականի ստեղծագործական խումբը ամփոփել է օրվա ուշագրավ նորությունները, ծանոթացեք դրանց մեր օբյեկտիվից, բարև ձեզ, նախամառոտային ամենի մասին, ինչ տեղ է գտել այս թողարկման մեջ. Սպանություն Ստեփան Ավանում. Նշանակվել են մի շարք փորձագնություններ, կատարվում է նախաքննություն. Ավտովթար Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին մահացել է Ալավերդու պղնձա մոլիբդենային գործարանի աշխատակիցը. Եվս մեկ վթար է տեղի ունեցել այս անգամ Աղթալայում և օգոստոսի 8-ի հետ կապված արծվաշենցիների հիշողությունները. Թողարկումը սկսենք արտակարգ լուրերով։ Ստեփան Ավանի Աշոտ Աբերդ թաղամասում նախորդային սպանությունը տեղի ունեցել, տասանյութն է պատմում։ Նախորդին ուշ երեկոյան սպանություն է տեղի ունեցել Ստեփան Ավանում ոստիկանություն ստացված ահազանգի հետքերով Աշոտ Աբերդ թաղամաս մեկնած քնչական բաժնի աշխատակիցները թաղամասի 5-րդ շենքի առաջին շքամուտքի նախաշեմին հայտնաբերել են նույն թաղամասի 5-րդ շենքի բնակիչ 1977 թվականին ծնված Կարեն Այվազյանի դին կրծքավանդակի ձախ շրջանում ծակած կտրած վնասվածքով սպանությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է նույն թաղամասի բնակչուհի Դիաննա Շատանովան նշանակվել են մի շարք փորձագնություններ կատարվում է նախաքննություն։ Սպանության մեջ կասկածվող Դիաննա Շատանովան միայնակ մայրը վերջին սպանության օրը նշելիս է եղել 12-ամյա տղայի ծննդյան օրը։ Երեկոյան արդեն Շատանովան եղել է ալկոհոլի ազդեցության տակ։ Թաղամասի բնակիչների խոսքով Շատանովան սպանված Կարեն Այվազյանին պարտք է եղել և սպանությունը տեղի ունեցել այն ժամանակ, երբ Այվազյանը Շատանովայից պահանջել է գումարը։ Շատանովայի որդին ներկայումս մնացել է առանց խնամակալի, չի բացառվում, որ նրան տեղափոխեն մանկատուն։ Անետ Կարապետյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ, Ստեփան Ավան։ Մահվան ելքով վթար է գրանցվել Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին։ Մահացել է Ալավերդու պղնձա մոլիբդենային գործարանի վարորդը։ Դեպքի մանրամասները տեսանյութում։ Լոռու մարզի Ալավերդի Ջիլիզա ավտոճանապարհի 5-րդ կիլոմետրում Մադանգյուղի մոտակայքում ավտովթարը տեղի ունեցել։ Բեռնատարը վարել է Ալավերդու բնակիչ 1959 թվականին ծնված Մամիկոն Գրիգորյանը, ով տեղում մահացել է։ Դեռևս չբացահայտված հանգամանքներում մասմակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և ընկել ձորը մոտ 20 մետր բարձրությունից։ Հայտնի է դարձել, որ բեռնատարը հաշվառված է Ալավերդու պղնձա մոլիբդենային գործարանի հաշվեկշռում, մահացած է այնտեղ աշխատում էր որպես վարորդ։ Դեպքի վայրում աշխատանքներ էին իրականացնում ճանապարհային ոստիկանության աշխատակիցները և արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային բժշկական վարչության Թումանյանի հրշեջ բժշկարարները, մահացածի դին դուրս է բերվել ձորից։ Դիանա Մխիթարյան, Էդիկ Սիմոնյան, Հոլորակ, Ալավերդի։ Եվս մեկ վթար է տեղի ունեցել այս անգամ Աղթալայում, իմ գործընկերն է եղել դեպքի վայրում։ Այսօր ժամը 14-ի սահմաններում Լոռու մարզային փրկարարական վարչությունը ազանգ է ստացվել, որ Աղթալա քաղաքի երկաթգծի կայարանում ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից և ընկել երկաթգծերի վրա։ Դեպքի վայր են մեկնել փրկարարները և պարզել, որ ԳԱԶ 3110-ը ավտոմեքենայի ղեկին եղել է 1993 թվականին ծնված Ալբերտ Մոսինյանը։ Բարեբախտաբար վթարի պահին երկաթգծում գնացք չի եղել, մեքենան հեռացվել է երկաթգծի երթևեկելի մասից և գնացքների համար ներկայումս վտանգ չի ներկայացնում։ Վարորդը հրաշքով վնասվածքներ չի ստացել։ Վթարի հետևանքով մեքենան բոլոր կողմերից ջախջախվել է, առանձնացել են անվադողերը։ Սարգիս Գոքորյան, Էդիկ Սիմոնյան, Մոլորակ, Աղթալա։ Օգոստոսի 8-ը արծվաշենի անկման տարելիցն է, հավատարիմ մնալով ձևավորված ավանդույթին արծվաշենցիները կրկին միասին են հիշել օրը հարգանքի տուրք մատուցելով արծվաշենի հուշակոթողի մոտ։ Արծվաշենցիների հիշողությունները 21 տարի անց, պատմում է Անահիտ Կարապետյանը։ Արծվաշենը հիմնադրվել է 1894 թվականին, երբ Շամշատինի Չորաթան գյուղից 40 ընտանիք տեղափոխվեց այնտեղ։ Արծվաշենի անկումից անցել է 21 տարի։ 1922 թվականի օգոստոսի 8-ին ադրբեջանական զինված ուժերը բռնագավթեցին Արծվաշենը։ Արծվաշենցիները բնակություն գտան Հայաստանի տարբեր անկյուններում։ Արծվաշեն Եվորթին էր Հայրենակցական Միության նախաձեռնությամբ ամեն տարի այսօր արծվաշենցիները կրկին միավորվում են, կիսում են իրենց կարոտը, հույզերն ու սպասումները։ Արծվաշենի անկման տարելիցի նվիրված Գրիգոր Նարեկացի եկեղեցու մատուցվեց Սուրբ Պատարագ հարգանքի տուրք զոհվածների հիշատակին։
Արծվաշենի հիշատակը հավերժացնող հուշակոթողն այսօր էլ սպասում էր իր սերունդներին։ Արծվաշենցիները նորից այստեղ են, կիսում են իրենց հիշողությունները, չթաքցնելով ուզմունքն ու կարոտը։ Մարտին Չիլինգարյանը հիշում է, 21 տարի առաջ հենց այսօր առավոտյան նույն ժամին վերջին արծվաշենցին էր լքում գյուղը, թողնելով այնտեղ իրեության մի մասը, տանելով միայն չլրող կարոտը։ Վլաս լինելու ժամանակները անցել են, ողբալու ժամանակները անցել են, ամեն ինչ տեսել ենք, հիմա այդ ամեն ինչ ամփոփել ենք մեր սրտերի խորքում, ու ապրում ես քո մտքի հետ, երկը դեռ չես տեսնում, բայց համոզված ես միայն մի բանում, որ նա ով կմոռանա իր անցյալը, ով կմոռանա իր հայրենի հողն ու ջուրը, ով մորական կաթից վերցրած են սովորույթները կմոռանա, նա չի կարող կոչվել արծվաշենցի, արծվաշենցո հոգին, նրա սերը, նրա կարոտը, նրա մորմոքը, ուրիշա, մեր ուրիշա։ Բորիս Չիլինգարյանը նույնպես արծվաշենում է ծնվել, հիշողությունները նրա մոտ ևս շատ են։ Արծվաշենցին հայրենի գյուղի ջրամբարի ջրաշինարարն է եղել, այսօր կարոտով հիշում է իր ծննդավայրը, օդը, ջուրը, հողը, հերոս ու հաղթող արծվաշենը։ Արծվաշենը եղել է շատ հերոս գյուղ, չնայած այս վերջի ես եղած պայմանները մեր հետ կապված չստացվեց արծվաշենի հաղթանակը, բայց արծվաշենը միշտ իր եղած ժամանակը հատվածում եղել է հաղթող։ Եվ պատերազմների ժամանակ, նախկին 5 թվականի պատերազմների ժամանակ, եւ նրանից հետո։ Արծվաշենցիները թեև իրենց հայրենի հողում չեն ապրում, ստեղծագործում են Արարում հայրենի աշխարհի լեռների պես հպարտ ու միասնական բարձր պահում արծվաշենի անունը։ Արդեն 21 տարի է, ինչ արծվաշենցիները, որոնք հանգրվանել են Վանաձոր քաղաքում եւ նրա շրջակա գյուղերում, որովհետեւ Վանաձորում եւ շրջակա գյուղերում մի քանի 100 արծվաշենցիների ընտանիքներ կան, իդեպ ոչ միայն արծվաշենցիների, այլ նաեւ մեր ճամբարակի ենթաշրջանից դուրս եկած եւ ավանդաբար ամեն տարի հավաքվում եւ մենք ոգեկոչում ենք, հիշում ենք այդ օրը։ Այսօր մեզ այսքան այս հոց բազմության այստեղ հավաքել է կարոտը մեր հայրենի ծննդավայրի, կարոտն է հավաքել մեր մանկության հիշողությունները, մեր ապուպապերի գերեզմանները, այդ հիշողությունը, այդ բոլորը մեզ ստիպում է, որ մենք պարբերաբար հավաքվենք։ Ազատամարտիկների պուրակում արծվաշենի հիշատակը հավերժացնող հուշակոթողին ծաղիկներ դնելով իր հարգանքի տուրքն է մատուցում նաև նոր սերունդը։ Մենք պատանի երկրապար լինելով մեր պարտքն ենք համարում հետագայում ավելի ամրապնդել մեր հայրենիքը, ավելի շատ բան անել նրա համար ու փորձել վերականգնել մեր կորցրած հողերը, քանի որ դա մենք մեր պարտքն ենք համարում։ Բոլոր արծվաշենցիների ուխտը մեկն է՝ վերադարձնել իրենց կարոտի ու հպարտության արծիվների բույն կանչող արծվաշենը։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Ծանոթանանք նաև միջազգային լրահոսին աշխարհում կատարված ուշագրավ իրադարձությունները տեղ են գտել մեկ տեսաշարում։ Հարավային Օսիայի մայրաքաղաքում օգոստոսի 7-ին ուղիղ 23:35-ին 5 տարի առաջ վրացական զորքերը հրթիռակոծեցին Ցխինվալը։ 5 տարի անց Հարավային Օսիան Վրաստանին կոչ է անում հրաժարվել ռուսական ագրեսիայի զոհիտերից և դադարել խուսափել ուժիչ կիրառման մասին համաձայնագիր կնքելուց։ Ինչպես հայտնում է Վզգլյադը, այդ մասին ասված է երկրի արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Վրաստանը պետք է հրաժարվի միջազգային հանրությանը ոլորեցնելու ճանապարհից, խեղաթյուրելով փաստերը։ Պետք է ստորագրի ուժի կիրառման անընդունելիության մասին համաձայնագիր և սկսի Հարավային Օսիայի և Վրաստանի միջև սահմանազատման, սահմանագծման աշխատանքները, ասված է հաղորդագրությունը։ Ցխինվալիում հիշել են, որ 2008-ի օգոստոսին Վրաստանի նախագահը ստորագրել էր Մեդվեդև Սարկոզի կարգավորման նախագիծը, սակայն Վրաստանն այդպես էլ չի կատարել ստանձնած պաշտավորությունները։ Պատերազմից հետո Ռուսաստանը ճանաչել է Հարավային Օսիայի և Աբխազիայի անկախությունը։ Բրազիլիայում ավտոբուսը ցածր ընկել կամրջից, 40 մետր թռչելով այն կիրճն է ընկել, զոհվել է 6 մարդ։ Վթարատեղի է ունեցել Իտակուայի քաղաքում, որը Ռիո դե Ժանեյրոյից 60 կիլոմետր հեռավորության վրա է։ Առայժմ վիրավորների և ավտոբուսի ուղևորների ընդհանուր թվի մասին ոչինչ չի հաղորդվում, չեն ներկայացվում նաև վթարի հնարավոր պատճառները։
Ողջ աշխարհի մուսուլմանները այսօր տոնում են իրենց կարևորագույն տոներից մեկը՝ Ուրզա Բայրամը։ Այն խորհրդանշում է Ռամադան ամսվա Պասի ավարտը։ Այսօրը հաճելի է իրար նվերներ տալ, հյուրասիրել մեկ-մեկու, այցելել բարեկամներին և ողորմություն տալ։ Այսօր մուսուլմանները դուրս են գալիս երեսնորիա Պասից և նրանց թույլատրվում է ուտել նաև ցերեկները։ Պասի ողջ ժամանակահատվածում սնվել կարելի է միայն մութն ընկնելուց հետո։ Պասի ընթացքում նաև արգելված էր ծխել և անհրաժեշտ էր ամեն առավոտ ասել, որ պետք է հետևել Պասին։ Պրոֆեսիոնալ դայվերը հազիվ է փրկվել շնաձկից, սուզվելով Հարավաֆրիկյան Հանրապետությունում։ Գիշատիչը հարձակվել է նրա վրա, երբ վերջինս փորձել է օգնել թակարդն ընկած շնաձկանը։ Երիտասարդը հերթական սուզման ժամանակ նկատել է մի առանձնյակի, որը կապված է եղել։ Փոքր դանակով նա փորձել է կտրել պարանը, սակայն գիշատիչը դուրս է պրծել և հարձակվել դայվերի վրա։ Վերջինս մի քանի փորձ է կատարել, ապա ստիպված է եղել լողալ մակերես մշակելու շնաձկան ատամներից առաջացած վերքերը։ Լիանա Մխիթարյան, Օլորակ։ Թողարկման ավարտին է եղանակային նորություններով, ինձ միացավ իմ գործընկերը, բարի երեկո Էռնա, ինչ եղանակ է սպասվում վաղը։ Բարև Լիանա, վաղը սպասվում է փոփոխականի եղանակ, եղանակային կանխատեսումներն առավել մանրամասն փոքրիկ դեթարից հետո։ Անակնկալ զեղչեր ավանդ ալազերային կենտրոնում, ամենաանվտանգ և ամենաէֆեկտիվ մազահեռացման միջոց, բարձրորակ և փորձառու մասնագետների օգնությամբ, ինչպես նաև աշխարհում ոսկե ստանդարտ համարվող սարքավորումների միջոցով կարող եք ձերբազատվել անցանկալի մազերից։ Լազերային ճառագայթներն ազդելով միայն մազարմատի վրա կատարում են ջերմային քայքայում։ Այցելելով մի քանի անգամ ավանդ ալազերային կենտրոն, դուք կստանաք կատարյալ արդյունք զեղչված գներով։ Հասցեն քաղաք Վանաձոր, Բաթում մի հինգի ա։ Այժմ ներկայացնենք կանխատեսումները։ Օգոստոսի 9-ին Հանրապետության տարածքում սպասվում է փոփոխականի եղանակ, շրջանների մեծ մասում կդիտվի ամպոտ եղանակ։ Պարբերաբար սպասվում է անձրև և ամպրոպ։ Արևելյան շրջաններում սպասվում են առատ և տևական անձրևներ, հարավարևելյան շրջաններում դրանք կսկսվեն օրվա երկրորդ կեսին։ Տեղտեղ հնարավոր է սաստիկ քամի 20-ից 22 մետր վարկյան արագությամբ, հնարավոր է նաև կարկուտ, Սևանի ջուրը 19 աստիճան է։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 4-ից 20 աստիճան տաքություն, Տաշիրում սպասվում է գիշերը 13-ից 17 աստիճան տաքություն, Արավերդիում կանխատեսվում է գիշերը 16-ից 23 աստիճան տաքություն, Սպիտակում կդիտվի գիշերը 11-ից 19 աստիճան տաքություն, Ստեփանավանում կլինի գիշերը 12 աստիճան, 19 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 13-ից 20 աստիճան տաքություն։ Երևանում օգոստոսի 9-ին օրվա մեծ մասը կդիտվի առանձտեղումների եղանակ, երեկոյան հնարավոր է անձրև և քամի 12-ից 15 մետր վարկյան արագությամբ, մայրաքաղաքում կդիտվի միջև 29 աստիճան տաքություն։ Լիանա, անկախ եղանակային կանխատեսումներից պահպանեք վարձով տրամադրությունը։ Շնորհակալ եմ հեռանորությունները ներկայացնելու համար, բարեկամներ, սա այն ամենն է, ինչ առանձնացրել էինք օրվա լրահոսից, առջևում գեղարվեստական ֆիլմ է, ժամը 23:15-ին կարող եք դիտել օրը ցերեկով ֆիլմը։ Ստացություն և ամենայն բարիք ձեզ։